Տեսականիները կարամ թվարկեմ, իշխան, սերլեց հիմնականում, կարմրախայտեր ունենք լավ, սազան, լոքո, ամեն ինչ էլ ունենում ենք։ Հիմա մի քիչ այդ խառը ապրանքի սեզոնը չի, մի քիչ տկար է վիճակը, բայց ստանում ենք էլի կարպ, սազան, բելյամոռ։ Հաճախորդները հիմնականում մեր ժողովուրդն են կողքերից, հարևան։ Մշտական հաճախորդներ են։ Հա, հիմնականում չինացիներն էլ են արդեն օգտվում մեր խանութներից, մեծ քանակություններ տանում են։ Դե սեզոնային է, սեզոնը մի քիչ չի, մի քիչ շոքերը որ ընկնում է, արդեն մի քիչ քչանում է առևտուրը։ Ինչով է պայմանավորված։ Դե ձուկ քիչ են ուտում։ Շոքերին այդքան էլ տենց ձուկ չեն ուտում, թեպետ թեթև մարսողական, մարսվող է, բայց դե հիմա մի քիչ կանգնած է, ձմեռը ավելի շատ է առևտուրը, քան հիմա։ Так, ուրեմն իշխանները վաճառում ենք 2600 դրամ, որովհետև հիմա էժանացել է մի քիչ ձուկը։ Մենք էլ ենք, դե որ էժան ստանում ենք, էժան էլ վաճառում ենք։ Իշխանները 2600, կարմրախայտերը 6500, սերլեսները 4500 դրամ, մեծ քաշերը 5000 դրամ, մինչև 10-12 կիլանոց ունենում ենք։ Սենց մանր քաշերը 4300-ով էլ ենք տալիս։ Ունենք սենց մեծ քաշերի, ձեզ ցույց տամ։ Չի ուզում։ Մեծերը նույն գինն են։ Մեծերը։ Հա։ Չէ, մեծերը 5000, 5500 դրամ։ Ունենք սենց այս չափի սերլեցներ, հիմնականում վերցնում են սենց մեծ քաշերը, միանգամից խորոված էլ ենք անում մենք։ Հենց տեղում խորովում տալիս ենք իրանց։ Առաքում գործում։ Առաքում էլ ունենք, հա, Yandexներով ուղարկում ենք, ունենք առաքում էլ։ Մենք նկատել ենք էլ, որ չի արտահանվում, դե ձկան գինը ինքնաբերաբար իջնում է, որովհետև արտահանում չկա, լճանում է։ Իրանք պետք է իրացնեն էլ ձուկը։ Հիմա էժանացել է ձուկը, էժան են արդեն բերում։ 2000, 2100 դրամ, 2400 դրամ, նայած էդ էլ է կախված չափերից, տարիքներից, էլի, բայց այն որ լավ է, էլի, մի տեղ էլ լավ է ինչ որ չափով, որտեվ դե մարդիկ էլ են կարող օգտվել։ Արտադրողներից դժգոհություններ ստանում եք, որ Ճիշտն ասած, ձկան շուկա։ Ճիշտն ասած, չէ, ով որ մեզ բերում է ձկները, իրանք տենց արտահանման հետ ընդհանուր կապ չունեն, էլի, բայց դե ընդհանուր այդ մեծ լճատերերը երևի թե էլի կբողոքեն, բողոքներ կունենան, բայց էդի աննկատ է, չի նկատվում տենց բաները, տենց մեր մոտ, էլի, որ ասենք Ռուսաստան գնում է, թե չի գնում, դրանից ինչ որ բան չի փոխվում մեր մոտ։ Ուղղակի փոփոխությունն այն է, որ ձուկը էժանացել է, էժանանում է, ավելի մաչելի է դառնում ժողովրդի համար։ Այդքան մի բան։ Սազաններն է մեր մոտ լցրած, մեկ էլ սիգա ենք ստանում, Սևանի սիգաներն է, սենց թարմ ստանում ենք, հենց սենց էլ վաճառում ենք։ Այնքան ա որ տեսականին ենք պահում, էլի, նենց չի որ սրան Սիգը ինչ արժե։ Ինչ որ 5 հատ է 1000 դրամ, ամենաէժան ձկները։ Սրանք դե սազաններն են մեր մոտ, Արաքսի սազաններն են։ Արաքսից եք բերում։ Արաքսից, այսինքն լճեր են էլի, բայց ռակեր ենք ունենում, հիմա ռակերը չունենք այդքան, հիմա մաշկ ա փոխում, բայց մի 3 օրից արդեն կունենանք նորմալ ընտիր ռակեր, հիմա դատարկ ա ակվարիումներս, լավ իկրաներ ունենք, լավ կապչոնկաներ ունենք։ Ինչքան եք վաճառում։ Ձեզ դերլեսը կերել է, շատ ուժեղ է, շատ համ չկա, այս սևակին էինք տվել։ Հա, սևակին ենք տալիս։ Աստված օրհնի, ձեզի լիքը Ապրեք, առևտուր։ ապրեք։ Հավանել եք։ Քուրիկ ջան, երբ որ հավանել եմ 100%։ Very, very good, անգլերեն ասեմ, թե հայերեն։ Չկա, շատ համեղ են։ Այն տիղմի շան հոտը չկար, ընտիր համ էլ ճիշտ քաշում են, իրանք գիտեն, որ չի կարելի սխալ կշեռք, որտեվ Աստված դեմ ա դրան։ Թող Աստված օրհնի այս խանութը։ Շնորհակալ։ Հաճախ եք օգտվում։ Հա, միշտ ես ինձ շատ լավ են սպասարկում։ Այո, մի քանի օր առաջ ենք այս Ստերլեցը փորձել ենք, շատ համեղ է։ Շնորհակալ ենք։ Եթե փող ունենում ենք, էլի։ Գալ։